աջող վիճակագրություն, որական 4-ից 5 տասնյակի հասնող մահվան դեպքեր գերծանրաբեռնված հիվանդանոցներ։ Վիրուսի վերջը չի երևում։ Նոյեմբերի 1-ից Հայաստանի քաղաքացիները հանրային բաց տարածքներում պարտավոր են դիմակ կրել։ Առողջապահության նախարարության նոր որոշումն է։ Ոչ մեկը չգիտի այդ դիմակները ինչ մատերիալից են պատրաստված եւ ինչ ապահովություն ունեն։ Ամբողջ աշխարհում բժիշկները ասում են, թե կուս 20 հատ էլ դիմակ կրեք, ոչ մի օգուտ չի տա, եթե իմունիտետ չունեք։ Մեծ մարդ եմ, վախենում եմ։ Դրա համար դիմակ եմ կրում, որ հանկարծ չվանդան։ Եթե պարտադրում են պետքա, այդ ժողովրդի համար եմ պարտադրում, ուրիշ ոչ ոք։ Համարում եմ, որ երևի ճիշտ է հաշվի առնելով իրավիճակը, ստացված իրավիճակը։ Շատ լավ, պետք է անպայման։ Մեկ ամսական փոքրիկի մահվան բոթը սառը ցնցուղ էր շատերի համար։ Երեխայի մոտ ախտորոշվել էր կորոնավիրուս։ Հաշվի առնելով իրավիճակը ամբողջ աշխարհում եւ հաշվի առնելով հիվանդության ընթացքը, ծանրությունը եւ վարակելության բարձր թվերը, բոլորս ենթադրում ենք, որ խոսքը գնում է դելտա շտամի մասին։ Մուրացյան համալսարանական հիվանդանոցում մինչև 40 օրական 17 երեխա է բուժվում կորոնավիրուսից, երկուսը վերակենդանացման բաժանմունքում են։ Մյուսների մոտ հիվանդությունն ընթանում է ծանր, ծայրահեղ, ծանր դրսևորումներով։ Դիմել են հիվանդանոց որովայնի փկվածության գանգատներով, այնուհետև երեխայի մոտ ախտորոշվել է նեկրոտիզացնող էնտերոկոլիտ և կարծում եմ, որ այստեղ COVID-19 վարակը ծանրացրել է հիմնական հիվանդության ընթացքը, գուցեև ինքն է պատճառ եղել։ Երեխաներին պաշտպանելու համար նախ մեծերը պետք է պատվաստվեն, համոզված է մանկաբույժը։ Այդուհանդերձ 12 տարեկանից բարձր երեխաներն այսուհետև ծնողների գրավոր համաձայնությամբ կարող են պատվաստվել միայն մոդեռնա պատվաստանյութով։ Եթե մենք կանխենք վիրուսի շրջանառությունը մեծահասակների շրջանում, համարժեքորեն նաև կփոքրանան ընտանեկան կոնտակտները և համարժեքորեն կփոքրանան հիվանդների թիվը երեխաների շրջանում։ Հյուսիսային Պողոտայի շարժական կայանում պատվաստումների հերթեր են, որոշները պարտադրված, որոշները հիվանդությունից պաշտպանվելու համար եկել էին իրենց տեղաչափը ստանալու։ Ամբողջ քաղաքագիրտ աշխարհը պատվաստվում է, հետևաբար մի բան գիտեն, որ պատվաստվում է, անգասկած պետք է պատվաստվում։ Իրականում աշխատանքի համար, որովհետև հիմա արդեն պարտադիր է պատվաստվելը։ Իրականում մի փոքր վախենում եմ, որովհետև դեռ էս ամենը նոր է, ու պատվաստանյութը ընդհանուր հասկանալու համար շատ երկար տարիներ է էլի պահանջվում, որ հասկանան ինքը իրոք արդյունավետ է, վնաս չի տալի եւ այլն։ Ուզում եմ, որ խնդիրներ չունենամ, եթե հանկարծ հիվանդանամ, դեռևս չեմ հիվանդացել այս հիվանդությամբ եւ փորձում եմ ինձ պաշտպանել դրանով։ Այո, առաջին դեղաչափը պետք է ստանամ։ Իմ մտածելակերպը առաջ ուրիշ էր, հիմա ուրիշ։ Սկսում եմ, որ ճիշտը պատրաստվի։ Ցավոք լրտի պրոցեսը շատ վատ է կազմակերպված, այն մարդիկ, որ կազմակերպել են, կոմպետենտ չեն։ Իրանք, այսինքն մենք պատկերացրեք, քանի մի ժամա փորձում ենք պատվաստվում ենք եւ չեն կարողանում, երբ որ այդքան կարեւոր է պատվաստումը նրա համար, որպեսզի մենք ունենանք ինչ որ պատվաստված հանրության մեծ տոկոս, որպեսզի կարողանանք կանխարգել այս հիվանդություն։ 2153 վարակված, 1578 առողջացած եւ 52 մահացած քաղաքացիներ։ Կորոնավիրուսի տվյալներն են հոկտեմբերի 30-ի դրությամբ։ Էրմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։